этот мир карусель, есть кое-рка в авуцем лосел, этот мир, есть кое-рка в авуцем лосел. Կարեն, 30 տարեկան, ամուսնացած չէ, չի աշխատում։ Ալո։ Կարեն, Կարեն, շուտ տուն արի, հենց հիմա լսում ես։ Նա։ Այս լրի բան ասում, նա։ Չմոտենաս կխպեն։ Նա։ Չմոտենաս։ Խպիտ է։ Բաջան։ Բարև ցավը տանեմ։ Լավ ես աղջիկս։ Լավ։ Յո։ Լույս քես տեսնողին։ Բարև, այդա ջան։ Ես ամուսնու չես կարող, թե։ Էդ որ գալիս էիր։ Բարեհաճի էր մի հատ զանգ տայիր, որ մենք իմանայինք, որ դու ժամանում ես։ Ուզում էի անակնկալ մատուցել։ Ինչ ա, լավ չեմ, արա։ Շատ լավ է, Սարեբապ ջան։ Բա, ես ինչ առիթա։ Դե, դու դժվար էլ հասկանաս։ Պապ ջան, կանանց մի ամսյակնա։ Հա, ես ուրեմն լավ էլ ուտում խմում, քեֆ է կարամ, նշում եք, հա, ամեն օր։ Չէ, հա։ Հա։ Ինչ ա, դուրը չի գալիս։ Ես սերևմա ուրախ չես, որ եկել եմ։ Կարող ա, պլաններդ խառնեց իրար։ Պապ, լավ էլի, ուղղակի մաման նեղացել ա, որ գալուց առաջ չես կուշացրել։ Այ որ մի հատ նվեր առնես մամային, մի անգամից կուրախանա։ Նարե, 28 տարեկան, Կարենի քույրն է, ամուսնացած չէ, ուսանողուհի է։ Շնորհավ որ աշխարհի ամենագեղեցիկ կանանց մի ամսյակը։ Ես քեզ։ Ապրես։ Ես եմ մամային։
Բա ես երբ ես եկել հենց նոր տղա ջան Մհեշ 55 տարեկան Նարեի ու Կարենի հայրն է նոր է վերադարձել Ռուսաստանից շինարար է Բայց ցավը տանեմ Լավ Մերսի Մնում ես դու այն հորդ նման լինեի որ մեր կյանքը ավելի հետաքրքիր լիներ Այդա 54 տարեկան Մհերի կինն է չի աշխատում Ես մամային ինչով Չգիտեմ Տղա ջան Ես պաստորեն որոշել ես վերջապես աշխատես, հա? Ոնց էիք ես կարոտել, մի հատ պատմի Ինչ կա, ինչ չկա Են գյուզալ ռուսներին ես թողել եկել Հայաստան Կարեն Հա Մեզ մեզ խոսալու փոխարը ինչի խանութ խմիչվեցրու Հասկացա Թե գնա մի բան բերեմ խանութից Հետո էլ ասում են Խեսը խմի Գնա տղա ջան Գնա ջան Մեկ տարի առաջ Մհերը հասկանալով, որ ընտանիքի հոգսեր նորեցոր ավելանում են, իսկ ինքը, լինելով տան միակ աշխատողը, չի հասցնում ֆինանսապես փակել բոլոր ընտանեկան բացերը, ստիպված պարտք վերցրեց ընկերոջից և մեկնեց աշխատելու Ռուսաստանի դաշնությունում։ Այնտեղ Մհերը կարողացավ գտնել ծանր, բայց լավ վարձատրվող աշխատանք։ Այդա, այդա, ինչ եմ որ չի լսումնը։ Վաստակած գումարի մեծ մասը Մհերն ամսե ամիս ուղարկում էր Այդային։ Ամեն անգամ նշելով, որ վերջինս առանձնացնի այդ գումարի մի մասը, որպեսզի ինքը հայրենիք ժամանելուն պես, ինչպես խոստացել էր, վերադարձնի ընկերոջ պարտքը։ Աշոտ ջան, որտեղ կարող ենք հանդիպել? Կոֆիսում? Հեղավ աղպել ես, հարց չկացավ էտ տրնը, լավ Այդա! Կարեն, Կարեն, վերկաց այդ տղը, Կարեն, վերկաց ասում են, տղը ջան, ընենց ես կնել, ոնց որ երեկ ամբողջորը կարեց կաշել, ինչ ես ուզում, բա, ուզում եմ իմանալ մերը տուրը, այս ինչ իմանամ, քո կողքնա պարկել ինձ ես եկել հարցնում, առավոտյան վերկացավ գնաց, իսի չասես թե ուր ա գնում, Սոր առաջի օրն ես ճանաչում մամային Այդ էլ մարդասողի հա Ինո դեղ համար նուր է Այսը Ես ձենը որ դերից է գալիս Այդ տղա Ես մերը թերախոսը տուն նա, թող են? Բա, պանջատի թող կնեմ էլ Դաղան ճան, կնելու ժամանակ չի Հենց իմա վերկաց,
Ու գնաթես մերդ որտեղա, քթիբեր, վերկաց, բարագասնում։ Հա, որտեղից գտնեմ, ես ինչ իմանամ ուրա գնացել։ Տղա ջան, այդ տղու փողը ես պիտամ, գնաթես մերդ ուրա, քթի բերես տեղ, այսօ խայտարար չեմ դել նրա մոտ։ Ինչ տղա։ Երկու խելքի բանը չէ, դու վերկաց, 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 հագնի գնա մոտ, քթի բեր, շուտ արա, փառ վերա, ոնց որ տես, 15 տարի քարա քաշա, վերկաց, վերկաց։ Այդ մարդասովի։ Այսի ժողովուրդ են մեկը մեկից խաբար չի։